Գործադիրը այսօրվա նիստում հավանություն է տվել հայրուս գազարդի բաժնետոմսերի առուվաճարքի պայմանագրին։ Մոտ 63 միլիարդ դրամ արժողության բաժնետոմսերի դիմաց Գազպրոմից ստացած գումարը կառավարությունը տրամադրելու է հայրուս գազարդին, որպես փոխհատուցում փաստացի գնի և հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի սահմանացի տարբերության չափով։ Ռուսական կողմի հետ պայմանագրի ստորագրման վերջնաժամկետը հունվարի 17-ն է։ Կառավարության ուսումնասիրման նախագծով հավանություն է տրվում պայմանագրի նախագծին և էներգետիկայի բնական պաշարների նախարարին տրվում է լիազորություն պայմանագիրը ստորագրելու համար։ Բարեփոխում կրթության ոլորտում փոփոխություն է մտցվել դպրոցների ֆինանսավորման կարգում։ Մինչև 100 աշակերտ ունեցող հանրակրթական հաստատության համար 2014 թվականին այն կազմելու է 17 միլիոն դրամ, իսկ 101-ից մինչև 300 ու 300-ից ավելի աշակերտ ունեցող դպրոցի համար այդ գումարը բաժանվում է երկու մասի՝ հաստատության պահպանման ծախս և աշակերտների թվականակից ելնելով ոչ ուսուցչական անձնակազմի աշխատավարձի տարեկան ֆոնդ։ Արմեն Աշոտյանի մեկ այլ առաջարկով մայիսի 16-ը համարվում է ուսանողության օր, բայց և աշխատանքային։ Շարժառիթը այս տարի ԵՊՀ-ի Մայր Բուհի 95-ամյակն է։ Հիմա այն մոտ նստապարությունն է, որ մայիսի վրա մեր մոտ տոների քանակը շատ ալենում։ Մենք կարիք ունենք նաև ազգային կրթական համակարգի պատմությունից ելնելով սեփական ազգային տոնն ունենալ այս կապակցությամբ և կարծում ենք նաև մի շարք երկրների օրինակով, որ այդ օրը կարող է լինել հենց առաջին բուհի, երկրի առաջին բուհի հիմնադրման օրը տեղադրել մեր ազգպատմության։ Շատ լավ, ազգայնացնենք։ Վարչապետը քննարկում է նաև ավելացված արժեքի հարկի մասին ու ևս երկու օրենքում փոփոխությունների նախագծերի փաթեթը, ավելի քան երկու անգամ գույքի օտարումը համարել ապրանքի մատակարարում։ Ազգային ժողովի պատգամավոր Լյովա Խաչատրյանի օրենսդրական նախաձեռնության կարգով ներկայացրած օրինագիծը կառավարությունը նպատակահարմար չի համարել։ Պատգամավորի առաջարկը փաստում ենք, որ արդեն գործող օրենսդրությամբ հենց այդպես էլ կարգավորված է և նման կարգավորում իրականացնելու պարզապես անհրաժեշտությունը բացակայում է։ Այս նախագիծը և կառավարության եզրակացությունը սահմանված կարգով կներկայացվեն ազգային ժողով։ Գործադիրը հաստատել է նաև պարտադիր կուտակային բաղադրիչին կամավոր միացած անձանց մասին հարկային մարմնի կողմից գործատուին տեղեկացնելու կարգը։ Գործատուն կամավոր կերպով պարտադիր կուտակային բաղադրիչին միացած անձի կողմից կենսաթոշակային հաշիվ բացելուն հաջորդող ամսվա բազային եկամուտից պարտավոր է հաշվարկել և վճարել կուտակային վճարը։ Սպարտակ Գրիշյան, Արթուր Հունանյան, ժամը լրատվական։